Սա կլինի վերջին անգամը տիկին Անահիտ, որ ձեզանից ինչ-որ բան կխնդրեմ ես։ Աննա, սպասիր։ Ես եմ իմն են, Աննա։ Իսկ դուք ասեք, որ այդ ամեն ինչից տեղյակ չեք։ Ես չեմ կարող ինքս ինձ ստ... Ճիշտ եմ, չէ՞։ Երեկ ես հավատացի, որ Մարատը չի առևանգել քո աղջկան, բայց Եթե հեռախոսդ ինտերնետ ունի, թանկարժեք ու նորագույն հաստոցներով եք աշխատում, աշխատատեղեր եք Մի քանի րոպե մնաց խաղը վերջանա, իսկ սրանք հլը գոլ չեն խփել։ Ես
Տեկով մեքենաների թեմայով եմ զբաղված։ Հա, գիտեմ, գնացիր վարպետի մոտ։ Գնացի, երկար բարակ խոս։ Ների մասին եք գրում։ Դե նենց չի իրա ասացի մեր ճշմարտություն չկա։ Լրագրողներ կան, որ մենակ վտ։ Վերցնի ու սենց պրոբլեմի առաջ չէի կանգնի։ Հա, բայց ինքը արդեն այդ մեքենան գնել ա, չէ՞։ Ուրեմն որ իրենց գրպանից ավել ծախսան են։ Ասում են, եթե տենց օրենք ա դուրս գալու, ուրեմն թող իրանք էդ գումարը տան։ Հաստորեն են գլխից է եղել սխալը։ Սկզբում պետք է աջխեքով մեքենաներ չներմուծեին։ Զանգեցի շտապ կանչեցին, մամ։ Լավ էլի, դու գնա քո գործով, կինը մեր ոստիկանությանը։ Մամ, ես շտապում եմ, պիտի գնամ։ Խոստանեք, որ ոչ ոքի չեք ասի։ Դու ինձ կարող ես վստահել։ Մարատն առևանգել է։ Ինքնել չի հասկանում, որ այդ հոդվածը իրեն չի փրկի։ Չի փրկի, որովհետև ոստիկանները գնացել են նա։ Ինչպես։ Մենք հոդվածը կտեղադրենք կայքում, բայց չենք հրապարակի։ Հետո դու նրան կուղարկի։
Տարիներ առաջ ես կհամաձայնվեի, որ բուքմեքերական թեմայով Արմենը զբաղվեր։ Տիկինան Ալո, մենք հոդվածն արդեն հրապարակել ենք։ Խոսով մտել եմ սայտ ու մանը մեկ էլ, տենց բան չկա։ Ահ, լավ, հասկացա։ Գնամ քաղմաս ու հանձնվեմ։ Ինչ ասեմ, Մարատ, ուրիշ տարբերակ չկա։ Որ սպասեմ։ Ես ում տուննա։ Դու մեյլ ուն ես։ Այդ ավել պակես չխոսս, ավեսը չունում։ Կարոտել ես, չէ դրան։ Դա ծա Մարատը մեղավոր չի։ Դու հիվանդ ես, լուրջ եմ ասում։ Հոգեկան հիվանդ։ Չես աշխատում։ Մի հատ տեղ պետք է գնամ գամ։ Ուր։ Գործով։ Կես ժամ չի։ Ես
Անհասկանալի տեղեր ա գնում գալիս, մոտը լիքը փող կա։ Իսկ հոդվածը ուղարկել ես ոստիկաններին։ Մենք հոդվածը ոստիկաններին չենք ուղարկում, հասկանում ես։ Մինչև ոստիկանները չհայտարարեն, որ ես ռոզիսկի մեջ չեմ, աղջկատ հետ չես ստանալ։ Ուրիշ բան ա պետք մտածել, ուրիշ բան։ Մի ռոպե լռիր։ Աննայի վրա ես չղայնացած։ Զարուհի։ Մարատ, հեռախոսս տուր գնամ։ Մի գնա, դու ինձ պետք ես։ Ել ռոզիսկի մեջ չեմ, այդ դրանից հետո նոր կարամ նորմալ մարդա մեջ դուրս գամ։ Գնա տելևիզորի մոտ նստի ու… Պատմություն մի սարքի, աշխարի կանանց մեծ մասը աբորտ է անում, նորմալ ա։ Մամ,
Նարե, բայց երեկոները մենք միշտ միասին ենք լինում, խաղում ենք, զրուցում ենք, հետո դու լավ պահումա, նենց որ կարաս դու չաշխատես։ Պապան էլ, մաման էլ պետք է աշխատեն, որ իրար օգնեն։ Բայց ես չեմ ուզում տատիկի հետ մնամ, ես ուզում եմ քո հետ մնամ, ամեն ինչ ուզում եմ միաս։ Բա գնա տես, Անահիտին ասա գործով դուրս եմ գալիս, գնա տուն, ես էլ ոչ մեկի մի պահ բան հիշեցի, մի քիչ ուզվեցի, դու ոնց ես, գործ այդ լավ են։ Նայ հետդ կխոսայ, ոչինչ որ ես գնամ։ Դու հանգիստ գնա։ Լավ։ Այդի չգիտեմ։ Բա դու ինչ ես անում ես փլած շենքում։ Ինչ եմ անում, աշխատում եմ։ Չէ, հա, ճիշտա, տավարի կամ խոզի մսին չի հասնի, բայց որ պճացած չինում, լավ։
Ամ ուրիշտեղ կնայեմ տարածք։ Գնա, գնա։ Քանի շերֆերը չեն եկել։ Պարտ հայերենով գրածնի։ Մե կարող է վրան հայերենով գրածա տավարի մսից, բայց իրականում գոմեշի մսից է։ Սրանից մի երկու ամիս առաջ մեկին սպանել ու անտառում թաղել եք, այդ էլ է պատմել։ Ես ինչ ես ասում։ Ապրիր դու մի օր, իմ կյանքով. Շատ սուտ